Վանաձորի Տարոն 4 թաղամասի միակ կենտրոնական ճանապարհը, որով անցնում է երթուղին, ամառ ծմեր սարսափելի անմխիթար վիճակում է։ Փողոցի փոսերը վտանգավոր են ոչ միայն վարորդների, այլև հետիոտնների համար։ Այն դեռ քիչ է, որ անանցանելի է, ամբողջ երկայնքով էլ բացակայում են դիտահորերի կափարիչները։ Այնպես որ եթե մի կերպ հաջողվում է շրջանցել փոսը, մեծ հաջողությամբ հայտնվում ես դիտահորում։ Փոսերը քիչ էին ջերմուղնել իր հերթին քանդեց և դեռ չի վերանորոգել։ Փողոցն այնքան նեղ է, որ իրար կողքով միանգամից երկու մեքենա չի կարող անցնել, մի խոսքով հրատապխնդիրների մի ամբողջ փունջ։ Թաղամասի բնակիչներն ու երթուղայինների վարորդները արդեն հոգնել են բողոքելուց։ Ռուսներին իշ քշել են այդ ժամանակվան էս ճամփեք փողոցները սենցա։ Այն օրը Երանի տնայք ստեղին ցելաֆեր գնում։ Գետը գլուխ քարներ տվել։ Հմելենա իշքան փոշոտ փողոմոք կա բերմեն լսնում մարդկաց խեղտը։ Ինչ ասենք։ Հրեսելի տենը մի կնչերա էլի։ Ավազով բերմեն ասֆալտան։ Սա մեքենաները շարքից դուրս են գալի։ Մենք էլ ունենք անձնական սեփական մեքենաներ, չենք կարողանում օգտվել։ Ստիպված տաքսիներով ենք դուրս գալի։ Հետո դուք երբևէ նստած եք այդ մեքենայի մեջ, որ բարձանում են կամ իջնում են, բացի վարորդից անգամ էլի վարորդին ավելի տհաճ է այդ բոլոր պայմանները, ճանապարհի անորդությունները, նույն և մնացած նստողներին անգամ։ Շատ վատն է, շատ տհաճ, շատ, ինչ ասեմ, շատ անվորակ։ Սարսափելի է, եթե նստում ես մինչ տեղ հասնում, շատ վատ է ալմելի։ Սեպտեմբերի 5-ին վարորդները գործադուլ էին արել, իսկ ահա արդեն սեպտեմբերի 6-ին, երբ մեր նկարահանող խումբն այնտեղ էր, ժամանեցին Վանաձորի քաղաքապետն ու Լոռու մարզպետը բաժինների պետերի ուղեկցությամբ։ Փողոցում նույն պահին սկսվեցին խճապատման աշխատանքներ։ Մարզային և քաղաքային իշխանությունների ներկայացուցիչները շրջեցին փողոցում, ծանոթացան իրավիճակին, քննարկեցին անելիքները։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանն ասում է, որ ամեն տարի ճանապարհը մասնակիորեն նորոգվում է, սակայն ամբողջ ծածկը վնասված է, և փոսային նորոգումն այլևս չի փոխվում։ Խնդիրը հրատապ է ուստի նախագահի և կառավարության կողմից Լոռու մարզին հատկացված միջոցների մի մասը կուղվի հենց այս խնդրի լուծմանը։ Կառավարության և երկրի նախագահի օգնություն տրված գումարներին, որը յուրաքանչյուր համայնքի, ինչպես առաջին կիսամյակում, այնպես էլ երկրորդ կիսամյակում 1,300,000,000 գումար է տալիս, Վանաձոր քաղաքին միշտ այդ գումարներից 300,000,000 է հասել, և այդ 300,000,000-ի 100,000,000-ը բերենք էստեղ և ճանապարհը կապիտալ կառուցենք, նաև ինչպես տեսակ քաղաքացիների հետ հողամասի վերցնելու խնդիրը կա, ինչպես ասում են ասվայենն ու խնդիր ունենք, որպիսի այդ տարածքն ճանապարհի գերեզմանների տակի մասը պարտադիր լայնացվի, որովհետև անընդհատ ավտովթարներ են այնտեղ ելնում։ Լոռու նորանշանակ մարզպետն արդեն հասցրել է շրջել մարզում և ականատես լինել նմանօրինակ մի շարք խնդիրների, որոնք առկա են հատկապես ծայրամասային թաղամասերում։ Ժամանակն է, որ մենք կենտրոնից մեր ուշադրությունը փոքրին չափով շեղենք դեպի կտրված թաղամասեր, որովհետև կտրված թաղամասերը այսօրվա վիճակով, ինչպես տեսնում եք այս փողոցը, կան նաև մարզում շատ նմանատիպ փողոցներ, որոնք բարեկարգման կարիք ունեն, և կենտրոնական հատվածները արդեն իսկ գրեթե ավարտված են, և երկրորդ ֆինանսավորման ընթացքում մենք պետք է անպայման անդրադառնանք, ուշադրությունը կենտրոնացնենք դեպի կտրված թաղամասեր։ Սամվել Դարփինյանն ասում է, որ գումարը հատկացնելու դեպքում 20-ից 25 օրում ճանապարհը հիմնանորոգված կլինի։ Խնդիրն այնքան հրատապ է, որ եթե կառավարության համաձայնությունը հաջողվի ստանալ, աշխատանքները միանգամից կսկսվեն, իսկ գումարները, երբ հարմար կլինի, այն ժամանակ էլ թող փոխանցեն։ Հերմինե Զարմանյան, Վազգեն Մինասյան, Ֆորտունա, Լոռու մարզային հեռուստաընկերություն, Լուրեր։